Արցակ վեցին գիշերը ժամերկուսին։ Երկու կողմանի շրջափակման մեջ գցեցին, ուտե արդեն ես վիրավորվեցի։ Հերոստը խելքը մեջ, ելանված ուղի մեջ, զովել չկա տղեք, կրվի ժամի։ Ոչույն հարգելի հետևորդներ, դուք Արգան բլոգի YouTube կանալիքում եք դիտում եք մեր հերստղեր հաղորդաշարը։ Մենք շարունակում ենք Ազատամուտ գյուղի մեր նկարահանումները Տավուշի մարզի և շտապում ենք մեր հաղորդաշարի հերթական հերոսին տեսակցելու։ Գևորգյան Արամ բնական են գնալով, պատերազմի օրերին հրազդանային վիրավորում է ստացել։ Կլսենք զինվորի պատերազմի պատմությունը և կփորձենք պարզապես ինչ-որ բանով օգտակար լինել Արամին։ Like եք տեսանյութը, որպեսզի մեր հերոս տղաների մասին ավելի շատ մարդիկ իմանան։ Ինչպես նաև բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, եթե դա դեռ չեք արել։ Խորհրդակցությունս հայտնում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր աջակցում են հաղորդաշարին և մենք կարողանում ենք ավելի շատ զինվորների ուշադրություն դարձնել։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում հաղորդման գլխավոր Հովանավոր և աջակից Դիանա Սիմոնյանին։ Մնացեք մեզ հետ, կարծում եմ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու Արամի հետ։ Արամ ջան, ո՞նց ես։ Լավ եմ։ Շատ ուրախ եմ, որ առիթ ունեմ քեզ ճանաչելու, ծանոթանալու քո հետ։ Տեսնում, որ քո ոտքի վրա ես, այսինքն փառք Աստծո, գնում ես դեպի կազդուրման, հա՞։ Հա։ Չես դժվամ, չէ՞, պատերազմի օրերի մասին խոսելու, Արամ ջան։ Կարող ենք խոսել հանգիստ։ Կարող։ Կխնդրեմ մանրամասնես, որտեղ ես կռվել, ինչ վիրավորում ես ստացել, ինչ է տապմա հիմա բուժման ընթացքը։ Ջաբրայել եմ ելել, սեպտեմբերի 1-ից այնտեղ եմ եղել, դիմադրել ենք 6 օր, առաջի լինիա, հետո օկտեմբերի 3-ին վիրավորվել եմ, դիզբերել ենք Գորիս։ Ձեն 6 օր կռվեցիր։ Ինչ 6 օր կռվեցիր, 6-րդ օրը վիրավորվեցիր։ Հետո դիզբերեին Գորիս, հետո դից արդեն Երևան։ Ինչ մեզ վիրավորում են պահը։ Հա։ Գիտակցին չես կորցրել։ Չէ։ Պատմես։ Արձակվեցին գիշերը ժամը 2-ին։ Երկու կողմանի շրջափակման մեջ գցեցին, ուտե արդեն ես վիրավորվեցի։ Ինչից վիրավորվեցիր։ Ավտոմատիկ կրակոցից կրակեցին ոտքիդ։ Հա, մեկի գրանատ գցեցին կողոս ու տենց։ Այսինքն 10 մետրի հեռավորության վրա ասկոլկեք ու հրազենային, հա։ Հրազենային վիրավորում։ Ասկոլկեքը հանել են։ Մի հատ մնում աստես։ Ոտքին շատ կար ասկոլկա, որպես այդպեսին մարմնում է։ Չէ, մի հատ ու չեն հանել։ Չէ։ Իսկ այն, որ կրակել է, նորմալ արդեն ինք հապակինվում է, ոսկորը չի պշերվ է, ոչ մեն չաղը, պարկոստյո։ Հիմա գնում ես Երևան պարբերաբար, հա, ինչ է կրում։ Չէ, վերջնական արդեն հիվանդանցից դուրս ես գրվել, այդ ասկորկեն մնալու այսինքն, կես նեղում է ինքը։ Մեկ-մեկ նեղացնում է, բայց… Դե սպորտսմեն տղա ես, ինձ թվում է, հա, դիմա կարելը ոչ մի բան, մի անգամ երբ որ տեսա, հասկացա, որ սպորտով զբաղվում ես, այսպես ավելի տղամարդկային ֆորմի մեջ, հա։ Մարտունակությունը ո՞նց էր տղերքի այդ օրերին, Արամ ջան։ Շատ լավ։ Լավ էր, դուք եք տալիս իրար։ Մեր շտաբի պետն էլ Մաթեոսյան Էդգարն ա եղել, ինքը իմ դիմասնամահաց է, կարող լսած ունեք, ինքը մեզ հետ տալել է, ինքը հրամաններ ա տալուցել էլ ու սաղը նորմալ ա եղել։ Իսկ ընկերները շատ կորցրեցիր։ Հա։ Անկախ ամեն ինչից, քան տարեկան ես հիմա։ 19։ 19 տարեկան երիտասարդամուն մի քիչ շատ է դաժանություն կարծում եմ։ Տեսնել թե ոնց է ընկերը մահանում, ոնց է սպան մահանում, հա, ու հետ ինքը ընդամենը մի քանոր առաջ ուղակի ծառայում էր։ Հոգեբանական վիճակ, խնդիրներ կա, քեզ մտքի դեպքում հաղթահարեցիր։ Եթե շատ զինվորներ են խոսելիս,
Զինվորն ունեն մի այսպիսի խնդիր, որ անկախ ամեն ինչ չեն կարող մեթիշողությունից զրպազատվեմ ու իրականում ունեն մեն հոգեբանի միջնորդության կարիքա, կեզ մոտ պարկասը չկա այդ ամեն ինչ։ Չէ, չկա։ Երբ որ նայում ես հետ միշտ պատերազմի պատերազմից հետո, ամենակարևոր փոփոխությունը որն է, որ դու տեսնում ես, որ դա գլոբալ փոխվել է կեզ մոտ, տարբեր փոփոխությունը որն է, ինչ սովորեցրեց կեզ պատերազմը։ Որ ավելի ուժեղ եմ, ինչ էլ առաջվանը չի, ավելի խելացի մտածենք ու ավելի առաջ գնանք, որ էլ իսենց չլնի։ Եթե Ադրբեջան լիներ մենակ, այսինքն օգնող ուժեր չլիներ, Հայաստան ադրբեջանական այդ կռվում ինչ արդյունք կունենա ինք վերջնական, լավ, այսինքն հաղթանակ կլիներ, անկախ նրանից, որ նրանք այդպես օթային պատերազմ էին տանում, անկախ նրանից, որ մենք ավելի զիջում էինք մարդնակությունը, այսինքն կարող էր հաղթել։ Եթե Թուրքիան չլներ, եթե մենակ չէր կարա, Թուրքիան օգնեց, իր տեխնիկաները հանեց ու տենց։ Իսկ այդ վարսկաններին եւ այլն վերան ականատես եղակ, իր վրա վարսկաններն են հարձակվել։ Դու էլ ես կրվել։ Երկու պատերազմ ունեն արդեն մասնակցել։ Կամավար։ Չէ, մեկում զինվոր եմ, մեզ մեկ նա պայմանագրային։ Պայմանագրային, զինվորական ես։ Ինչ տանը զինվորական ունեք։ Արդեն ես լվացքի թոքի միշտ ֆորմա ունի։ Ինչ հաղը։ Լվացքի այդ պարամին միշտ ֆորմա ունի։ Հա, ձե։ Ես էլ զինվորական տանիքից եմ։ Եթե դեմ չես ընթացում, կարող ես միանաս մեր խոսակցանը։ Արամ ջան, կարողանում եք այդ օրերին ընտանիքի հետ կապ հաստատել։ Առաջորդից է։ Առաջին օրվանից։ Իսկ եղբոր հետ նույն տեղում եք եղել, թե։ Նրանց էլ եմ իդա, ես ինքին ինձ տեսել եմ։ Ես նոր եմ գնացել, ես ու դիրքերում եմ մեկնել արդեն այդ մարդկանց։ Հետո լավորը նայել եք, հասցել եք դիտի փաստական դեմակ ինքս ու իվանանց արել։ Հայաստան մեկ իր արամեն դեպքում տեսել։ Հա, Մուրացյանը։ Դա դաժանը չէ, որ ծառայության ընթացքում էլ այդ ծառայություն տասնակրկնապատվում է բառից բուն մասով, երբ որ դու փաստորեն երկու հոգու տեղ ես ծառայում ու դա դժվար բան է, չէ՞։ Ես էլ հարազատ եղբորս հետ եմ ծառայել ու գիտեմ այդ ինչ դժվար բան է, դու ուղղակի երկու հոգու համար ես ծառայում ու ուշադրությունը չես կարող կենտրոնացնես, դա իրական բարդ բան է, նո անկախ ամեն ինչից դուք այդ խնդիրը չունեք փաստորեն, վիրավորումից հետո ես դու գնացել ընտեղ։ Ընկերուհի ունես։ Չէ, հլա ամուսնանալու մասին չես մտածում, պլանները ոնց առաջ կա, ինչ ես անելու, ինչով ես զբաղվելու։ Արեստով։ Ունես արդեն այդ մասնագիտության ձեռքը։ Այստեղ։ Ես մենք ինչով կարող ենք մեր նախագծի շրջանում ինչով բանով օգտակար լինենք, որ քո արեստը, չգիտեմ, զարգացնեն կամ չգիտեմ։ Չէ, նենց սովորական։ Դե՞տես հիմա, հա, տարբեր մարդիկ են գրում, ովքեր տարբեր կազմակերպություններ են բացել հենց վիրավոր զինվորների համար, որ օգնեն թե կրթություն ստանալ, անվճար իմունքներով, ասել են արդեն, հա, զանգեր արել են, հա, շատ բարի մարդիկ կան, շնորհակալ եմ իրականում, որ ամեն մեկ ինչ որ բան փորձում օգտակար լինի։ Արամ ջան, այդ օրեն շատ սրսային է իրականում ընտանիքի վիճակը ու հա, այնտեղ զինվորը կռվում էր, այնտեղ ամեն ինչ ավելի ռեալ տեսնում էր, բայց պատկերացրու, երբ որ ընտանիքի անդամները այստեղ ուղղակի նորություններով ահավոր են լսում, մի քանի անգամ սրեսը ավելի մեծ է, ոնց հասկացա, կարողացել ես կապ հաստատել վիրավորման մասին, ոնց ասացիր ընտանիքին։ Առաջինը չեմ ասել ընտանիքին, գախնես բա, չէ, բանի մամայիս աղբորն եմ ասել, ինքն էլ զինվորական, իրան առաջին ասել եմ, որ նոր ինքը ասի, չեմ կարողացել մի անգամուց ասեմ, էլի։ Ինչ ցաներ էր վիճակը այդ օրը։ Ոյ վիրավորումից հետո, էլի։ Չէ։ Երկու անգամ օպերացիա են արել ձախ ոտքս։ Առաջին Ստեփանակերտում են արել։ Չէ։ Մի անգամ երկուսն էլ մուրացան են արել Հայաստան։ Հա, արդեն տեղափոխել Հայաստան դառնալ։ Այդ պատրոնը, հա, մի անգամ չտեղել հանել են։ Հասկացա։ Այսինքն մոր եղբայրն էլ ասեց ընտանիքի անդամներին ու հանդիպում եղավ Մուրացանում։ Նա։ Ինչքան ժամանակ էր արդեն չէր հանդիպել ընտանիքին։ Համարյա մի տարի։ Մի տարի անց տեսանք ես։
պատկասում եմ ընտանիքի ուրախություն անկախ ամենից, համեմատաբար թե վիրավորում ստացած, որովհետև այդ օրերին ցավոք սրտի կար երկընտրան կամ վիրավոր տեսնել կամ երբեմն ուղղակի չտեսնել։ Պարկասում ես հետս եւ կարծում կարող շատ լսելու ենք ու ես էլ հպարտանալու որ արդեն մնացա հիմա էլ հպարտանում իրականում որ այսենց ուժեղ արի խիզախ տղայի կողքին նստած եմ եւ կարծում եմ դու այնքան ճիշտ կապրես ամեն ինչը կանես որ քեզ նոր հպարտանալ դեռ շատ առիթներ կունենանք մենք ու կասեմ որ իրան մենք նկարել ենք մեր հաղորդման շրջանակներում պայմանավորվեցինք Արամ ջան, այնքան որ մեր հաղորդումն ունի շատ ծտացա մարդիկ, ուղղակի փորձում եմ փոքրիկ ժպիտներ ապարգևել զինվորներին, դա խնդրում եմ որպես նվեր ընդունիր, մենք փոքրիկ բյուջե ենք ստեղծել, ու քան որ ամենուր նկարահանումների ենք լինում, փորձում ենք բաշխել այդ բյուջեն և ուղղակի զինվորներին ժպիտ ապարգևել։ Մեր կողմից ինչ որ դարքիր նվեր կգնաս քեզ, ու մեզ կհիշես, ու բարի մարդկանց կհիշես, Ու շնորհակալ եմ բոլոր ստացամարդկանց, ովքեր աջակցում են հաղորդաշարին եւ մենք աղանում ենք թողարկման շրջանակներում հենց զինվորների դրամական նվերներ փոխանցել։ Եթե ցանկանում եք բարեգործին միանալ, ապա բանկային փոխանցումը հետեւյալն է, տեսնեք ձեր էկրաններին։ Արամ ջան, խնդրում եմ ընդունիր այս դրամական նվերը եւ բոլորի շնորհակալությունը որպես շնորհակալություն։ Հուսամ ինչ-որ բանով քեզ ամեն դեպքում օգտակար կլինի, թե կուզ քո արհեստը զարգացնելու հետ կապված կամ չի դում, դու ինքդ կորոշես ու կտարենես, կարծում եմ ամենաճիշտ տարբերակը դա է։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր սրտացավ մարդկանց, որ գիշերցերեք մտածում են զինվորների մասին, այնքան սրտացած փյուրք ունենք, զանգում են ժամերով զինվորների մասին, երբեմն ժամերով հուզված տեսանյութը նայելուց հետո չեմ կարողանում ուղղակի խոսակցություն ունենալ, որովհետև ուղղակի չեն կարողանում սթափել ու խոսել շատ սրտացավ մեր սփյուռքը, մեր հայությունը առհասարակ ու շնորհակալ եմ բարի մարդկանց, որ այդքան շուտ չմոռացան ամեն ինչ ու դեռ շարունակում են իրական մտածել զինվորների մասին, որովհետև այս տղաները մեր համար են կռվել, մեր համար են վիրավորվել եւ յուրաքանչյուրի նպատակն է ռոպեշուտ նրանց ոտքի կանգնեցնել եւ բնականոն կյանքին։ Շնորհակալություն բոլորին։ Այսպես Արամ ջան, ուզում եմ այսքանով եւ թե եզրափակենք ու եւս մեկ անգամ շնորհակալություն հետ եմ քեզ քո կատարածի համար, ինչպես տեսնում անցել ես բնականոն կյանքի ռեժիմին, բարդ է շատ այն ինչ որ եղել է, բայց պետք է քայլել առաջ, չէ՞, ճիշտ է, պետք է ապրել նաեւ այն տղաների փոխարեն, ովքեր չունեն այդ հնարավորությունը այլ ապրելու, ու պետք է արժանապատիվ ապրել, ու դա բոլորիս մեծ խնդիրն է, կարողություն եմ զմաղթել, որ այլևս նմանատիպ թողարկումների կարիքը չունենանք, լավ։ Դո։ Այլևս վիրավոր զինվորներ չունենանք, որ այցելենք, ու ինքը ճիշտ այս էտապում շատ կարևոր նախագիծ է, բայց ել չեմ ուզում նմանատիպ նախագիծերի կարիք լինի առհասարակ։ Շնորհակալ եմ, շատ հաճելի է, շատ ուրախ եմ քեզ ճանաչեցի եւ ընկերություն ենք կարելու անկախ ամենից, ուզես չուզես, ես իմ պրոյեկտի բոլոր զինվորների հետ կապ եմ պահում եւ Եթե կարողանամ ինչ-որ հարցով ուղղակի կյանքում քեզ օգտակար լինել, անպայման խնդրում եմ դիմիջ, որովհետև ես որ ասում ես, այն բոլոր ստացավ մարդիկ ինձ հետ են, հա, ուզում եմ այդպես լայն ժպտաս, սպորտով զբաղվում ես։ Չէ, լա, չէ։ Ամեն դեպքում զբաղվել ես, բոքսով ես զբաղվել, այսինքն, հաջողություններ ունես դրանց։ Չէ, ստեղ եմ պարապել։ Ամեն դեպքում Երևան, տենց մրցումների գնում ես, գալիս ես, ուզում ես շարունակես։ Չէ, չեմ կարող։ Ես կարա խանգարում եմ։ Ոտերս խանգարելու է։ Հա։ Տրոմբել եմ ունեցել դրա համար։ Հա, հասկացա։ Եղավ։ Հարգելի տերտներ, դուք արգան բլոգի YouTube կանալիքում եք դիտում եք մեր հերոստար հաղորդաշարը։ Մենք Ազատամուտ գյուղում ենք, Գևորգյան Արամի բնական ընկերունք ավել լսեցինք Գևորգի պատասխան պատմությունը, ուղղակի փորձեցինք հիշող բանով օգտակար լինել։ Լայքեք տեսանյութը, որպեսզի մեր հերոսների մասին ավելի շատ մարդիկ իմանան։ Ինչպես նաև բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, եթե դա դեռ չեք արել։ Խոն շնորհակալություն ևս մեկ անգամ հայտնում եմ բոլոր ստացած մարդկանց, որոնց շնորհիվ մենք կարողանում ենք շատ զինվորների ուշադրություն դարձնել եւ այցելություն կատարել այս բնակարաններ։ Եթե ցանկանում եք միանալ այդ աջակցանը եւ բարեգործին առհասարակ, ապա բանկային փոխանցումն է, տեսնեք ձեր էկրաններին։ Ինձ ես հետ Արգամուսյաններ կհանդիպենք հաջորդ հարմարիթի դեպքում բացահայտելու մեր հերթական հերոսին։ Խաղացում եմ բոլորիս մաղթում եւ Արհասարակ ներդաշնակ ու խաղ կյանք են բոլորիս մաղթում, լավ մնացեք, կհանդիպենք։ Հերոսնախելքը մեր
Երանդացում խիվեր, զովել չկա տղեք, գրվի ժամիր.